Բարև ձեզ, սիրելի Յաստոր ժողովուրդ, սիրելի հավատացյալ քրիստոնյաներ, այսօր ես ներկա եմ գտնվում այս Լույս TV հարթակում և շատ շնորհակալ եմ նրանց ուրեմն կազմակերպիչներից, որ ինձ հրավիրեցին. Ես շատ կուզեմ, որ այսօրվա մեր զրույցը օրտնաբեր լինի. Եվ իսկապես Աստծո ճանաչությունը և նրա ձգողականությունը, նրա սիրտը կարելի ասել, հաղորդակից դարձնի մեզ իր խոսքին, որի մեջ կա և կյանք, և հոգի։ Ես ինչպես երևի տեսնում եք, որ վերնագրել ենք այս զրույցը անունը, վերնագրով, մի անուն, որը ըստ էության ոչ ոքի հայտնի չի, ոչ միայն հայտնի չի, այլ հնչել անգամ կարելի չի։ Իհարկե մենք փորձել ենք ինչ-որ ձևերով հնչել, ասելով Եհովա կամ Յահվե, բայց իրականում հրեական միտքը ասում է, որ անկարելի է դա հնչել, դրա համար իրենք չեն հնչում, իրենք ուղակի ասում են Հաշեմ, այսինքն անունը, և ըստ որում շատ զգուշ են այդ անունը հնչելու, որովհետև օրենքը, պատվիրանը իրենց ասում է, որ այդ անունը պարապ տեղը հնչել չի կարելի։ Ես այսօր շատ Աստվածաշունչից շատ համարներ պետք է կարդանք, այնպես որ համբերությունով լեցվեք, սիրելիներ, և մի անգամից սկսենք ուրեմն մեր ուսումնասիրությունը, կարդալով ելից 6-րդ գլուխ, 3-րդ համարը, և ասեմ, որ ինձ եղբայրը կոգնի, Արման եղբայրը նաև որոշ համարներ, որ ես իրանք խնդրեմ ինքը կկարտա, որպեսի կարողանանք ավելի սահուն ձևով անցկացնել մեր ուսումնասիրություն։ Ուրեմն ես պետք է կարդամ հիմա 6-րդ գլխի, ելից 6-րդ գլուխ, 3-րդ համար, որ ասում է. Եվ երևցա Աբրահամին, Իսահակին և Հակոբին ամենակարող Աստծո անունով, բայց իմ Եհովա, այսինքն 4 տարը, տետրագամր գրամ են ասումադոր, ուրեմն Եհովա անունովը նրանց չէ հայտնվեցա։ Ուրեմն, տեսեք, ես երևցա Աբրահամին, Իսահակին և Հակոբին ամենակարող, որ Էլ Շադայ անունով, Աստծո անունով, բայց իմ յոդ հե վև հե այս անունով նրանց չէ հայտնվեցի, այս մեկ։ Ուրեմն նաև ես պիտի կարդամ 3-րդ գլխից 15 համարը, որ ասում է, նաև Աստված ասաց Մովսեսին. Այսպես ասիր Իսրայելի որդիներին, ձեր հայրերի Եհովա Աստվածը, Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը և Հակոբի Աստվածը ինձ հետ, ինձ ձեզ մոտ ուղարկեց, այս է իմ անունը Հավիտյան և այս է իմ հիշատակը ազգից ազգ։ Գիտեք, մենք տեսնում ենք մեկ անուն հավիտենական բնույթով, թեև մենք չենք կարող հնչել այս անունը, կամ կհնչենք մեր կարծած ձևերով, բայց էականը դա չէ, որ հնչենք, թե ինչպես հնչենք, էականը նա է, որ այս անունը ունի էյություն։ Եվ այս էյությունը հավիտենական էյություն է։
Այս էությունը անփոփոխ էություն է։ Այս էությունը բացարձակ էություն է եւ այս տեսակ էության մասին է խոսքը։ Եվ իհարկե ակնհայտ է, որ այս էությունը, որը դժվար է մեզ համար տրամաբանորեն, մարդկայնորեն հասկանալ, ըմբռնել, բացատրել, բայց ինչպես ժողովողի մեջ ասվում է, երրորդ գլխի 11 համարը, այս հավիտենականությունը Աստված մեր սրտերի մեջ է դրել, բայց այնպես է դրել, որ չենք կարող ըմբռնել նրա գործերը գլխից միջև վերջ, այսինքն սկզբից միջև վերջ։ Սա շատ հետաքրքրական այս հանգամանքը։ Ուրեմն մենք կկարդանք նաև ելից 15 գլխից երրորդ համարը, եւ ես եղբորը պիտի խնդրեմ Ամոս 4:13-ը բացի։ Ամոս Մարգարեություն 4:13, իսկ ես կկարդամ ելից 15 երրորդը։ Ուրեմն, ինչպես ասում է այստեղ Աստծո խոսքը, Եհովա, այսինքն այդ 4 տարը, հզոր պատերազմող է, անունը Եհովա է, այսինքն այդ անունը 4 տարը է, ես ինչպես ասացի, հիմա այստեղ մենք թարգմանել ենք Եհովա կամ Յահվե, բայց իրականության մեջ բոլորովին կարող է ուրիշ լինել, այսինքն 4 տարը, 4 բաղաձայն, որոնց մեջի ձայնավորները չգիտենք ինչպես դնենք, միգուցե Մովսեսը այս ժամանակ իմացել է, բայց մեզ չի հասել դա, մեզ հասել է այս ձևով Եհովա, բայց երբ որ այս մասին խոսում ենք, ավելի լավ է մտածենք ոչ թե ինչպես հնչենք, այլ այդ անունը, ուշադրություն դարձնենք այդ անվանը, այսինքն 4 տարի։ Եվ այս 4 տարը, այս անունը, ինչպես Ամոս գրքի մեջ է ասվում, կրկնում է նույն բանը, եղբայր, եթե կուզես կարդա այդ համարը, որովհետև ահա նա, որ կազմում է սարերը եւ ստեղծում է քամին եւ իմացնում մարդին, թե ինչ է նրա մտածմունքը, որ արշալույսը խավար է անում եւ ման է գալիս երկրի բարձրերի վրա, Եհովա զորած Աստված է նրա անունը։ Եհովա զորած Աստված է նրա անունը։ Ուրեմն թեև անունը չենք կարող կարդալ կամ հնչել կամ հնչում ենք մեր իմացած ձևով, բայց նրա էությունը այնքանով է հայտնի, որ ինչպես ասացի, հավիտենական բնույթ ունի, այսինքն մենք կարող ենք նրան ասել ուղղակի հավիտենականը, որը ինչպես ասացի, ըմբռնելի չէ մեզ համար, մեր մարդկային հասկացողությամբ հավիտենականությունը, որ ոչ սկիզբ ունի, ոչ վերջ ունի, մեզ համար դժվար է հասկանալ, սակայն մեր սրտերի մեջ դրված է, ուրեմն այս հանգամանքը շատ հետաքրքիր է եւ մենք փառք պիտի տանք Աստծո սրա համար, սա է որ մեզ առաջնորդելու է հետագա մեր ուսումնասիրությունները։ Շատ համարներ կա նաև Եսայի գրքի մեջ, ինչպես կրկնում է, որ սա է իմ անունը, զորած է, զորած Եհովա է իմ անունը, շատ անգամներ է այս բաները նշվում Սուրբ գրքի մեջ, եւ իհարկե մենք չեն կարող այս բոլորը կարդալ, որովհետեւ գիտեք քանի անգամ է գործածված, 6828 անգամ, 6828 անգամ գործածված է այս 7 հե վեվ հե 4 տար տետրագրամը, ուրեմն հին եբրայական ձեռագրերում, հետևաբար վստահեք, որ այդպես է, եւ դուք ինքներդ էլ մեր հայերեն, եթե հայերենին պիտի դիմենք, ուրեմն այս Արարատյան թարգմանությունը նշում է Եհովա ձևը, մի ուրիշ թարգմանությունները ուղղակի ասում է Տեր Աստված, որովհետև պիտի նկատենք, որ Աստված հասկացողությունը ընդհանուր հասկացողություն է,
ինչպես օրինակ առաջի համար ասում է Աստված, սկզբում Աստված ստեղծեց եւ այլն։ Աստված հասկացողությունը պաշտամունքի առարկա է։ Լինի մեզ համար, լինի հեթանոսական աշխարհի համար։ Երբ որ Պողոսը գնաց Հունաստան, Աթեն, տեսավ որ շատ Աստվածներ կան եւ նկատեց այդ ասես դուք գիտեք ինձ այդ ժողովրդին նա ասես դուք շատ Աստվածապաշտ եք։ Աստվածապաշտ եք, այսքան Աստվածներ ունեք դուք, բայց գիտեք ասես ըստեղ ես տեսնում եմ որ մի հատ Աստված ունեք որ չիմանալով եք պաշտում, այսինքն ոչ անուն ունի, ոչ մի բան ունի, անծանոթ Աստված գրված է, անծանոթ Աստված, եւ դուք դրան պաշտում եք չիմանալով, չճանաչելով։ Ես հիմա եկել եմ, որ այդ անծանոթ Աստծուն ձեզ ճանաչեցնեմ։ Ինչու՞, չճանաչելով դուք պաշտեք։ Եկեք ճանաչեք եւ պաշտեք։ Եվ ինչի եմ ասում, որ Աստված պաշտամունքի առարկա է, այսինքն եթե չկա պաշտող, չկա նաև Աստված հասկացողություն։ Բայց այս անունը, այս էությունը հավիտենական, ոչ սկիզբ, ոչ վերջ ունեցող, նա դեր, որ Աստված էլ չէր, բայց էր, նա է, նա կա, եւ նա ներկայանում է որպես հոգի, որպես սեր, որպես լույս։ Եվ տեսնում եք, ուրեմն այս մեծությունը, ես ուզում եմ նախ եւ առաջ որ մենք կարողանանք այս անսահման մեծությունը հասկանալ, ոչ թե հասկանալ, այլ ընդունել եւ զարմանալ, որ թեև չենք հասկանում, բայց մեր սրտերի մեջ չգիտեմ ոնց այս հավիտենականությունը դրված է, շատ զարմանալի է, թեև ասում է այնպես է դրված, ուզում եք կարդանք, ես կարդամ այդտեղ, տեսեք շատ հետաքրքիր է, շատ հետաքրքիր։ Ուրեմն դա գրված է ժողովող գրքի 3-րդ գլուխ 11 համարում, նայեք տեսեք, նա ամեն բան արել է վայելուչ իր ժամանակին, նաև հավիտենականությունը դրել է նրանց սրտումը, բայց այնպես որ մարդը չի կարող ըմբռնել Աստծո արած գործը գլխից միջև վերջ։ Անշուշտ որոշ թարգմանություններ կա, որ մի զարմացեք, որ այս հավիտենականության բառի փոխարեն գրված է կոսմոս, այսինքն աշխարհ ըմբռնումը, բայց լավ իմացեք, իսկական բնորինակը հավիտենականության բնույթի մասին է խոսում, այսինքն այդ անունը, այդ անունը։ Եվ իրենից այս անունը ներկայացնում է մի փառք։ Սա էլ մեզ համար շատ դժվար է, իհարկե, պատկերացնել մարդկային ձևով, որտև մենք փառք հասկացողությունը ավելի կապում ենք ինչ-որ վեհ, շքեղ, փառավոր, ինչ-որ բաների հետ, այսինքն նյութական ըմբռնում ունենք, բայց սա նյութական չէ։ Սա Աստծո սիրո ամբողջական արտահայտությունն է, սա է փառքը, սա է փառքը։ Գիտեք, մի ուրիշ ձևով ասեմ, երբ որ կա սիրել եւ սիրվել եւ սա միանում է իրար եւ ամբողջական է դառնում, սա իրանից փառք է ներկայացնում։ Դուք պատկերացրեք, որ եթե մարդու համար, մարդս, որ ժամանակավոր, փոփոխական, հարաբերական բնույթ ունի, եթե մարդուս ամարել համարի այսպես է, առավել եւս հավիտենական անունի համար, հավիտենականի համար այսպես է։ Ուրեմն ինչպես ասացի, հրեա ըմբռնումը այս անունը թողնում է անուն եւ ասում է անուն առանց բացադրությունների, ինչպես ասացի, ուրեմն հնչում է իրենց լեզվով Հաշեմ, Շեմ նշանակում է անուն, Հաշեմ անունը, որպեսի որոշիչ լինի, որոշիչ հոդով։ Եվ ես կխնդրեմ եղբորը, որ
բացանի Սաղմոս 83:18-ը, Սաղմոս 83:18 համարը, մինչդեռ ես ուրեմն ձեզ ցույց տամ, թե այս անունի վերաբերվելը, այս անունի ինչպես պիտի վերաբերվեին ժողովուրդը, Իսրայելը մասնավորապես, հիմա կասեմ, թե ինչու Իսրայելը, որովհետև դա էլ հետարքիր է, բայց նրա անվան վերաբերյալ շատ զգուշ վերաբերմունք պիտի ունենային, իհարկե մենք հասկանում ենք, նկատի ունենալով այդ անվան մեծությունը, այդ անվան ուղակի հավիտենական անհասանելիությունը, որը ինքնին ըստ էության, ինչպես ասացի, հավիտենական, բացարձակ, ամփոփող հաստատուն սեր լույս հոգի է։ Ուրեմն պատկերացրեք, թե ինչի հետ գործ ունենք։ Եղբայր, եթե կարելի է, Սաղմոս 83:18. Եվ իմանան, որ դու կաս, քո անունը Եհովա է, դու մենակ բարձրյալ ես բոլոր երկրի վրա։ Ամեն։ Մենակ բարձրյալ ես, միակ բարձրյալ ես, ըստ էության։ Միակ բարձրյալ ես։ Եվ կրում ես այս անունը։ Ուրեմն, ես էլ կարդամ Ղեֆտացիների մեջ, մինչդեռ եղբայրը կբացի Եսայի 43:11-12, իսկ ես կանդրադառնամ ուրեմն Ղեֆտացիների, և այստեղ մենք փորձենք իսկապես տեսնել, թե ինչ վերաբերմունք կամ ինչ դիրքորոշում կամ վարք, ավելի ճիշտ, պետք է ունենային այս անունի նկատմամբ, ուրեմն Ղեֆտացիների 24 գլխի մեջ, 16 համարի մեջ, տեսեք ինչպես է ասում. Եվ Եհովայի անունը հայհոյողը անպատճառ պիտի մերցվի, բոլոր ժողովքն անպատճառ քարկոծեն նրան, ինչպես օտարականը նույնպես, և երկրացին, Եհովայի անունը հայհոյողը պիտի մերցվի։ Շատ կատեգորիկ, այսինքն որոշակի ձևով, հստակ ձևով ներկայացված է, բայց մարդիկ կասեն, Տեր Աստված, սա ինչ վերաբերմունք է, ինչու, գիտեք ինչու, որովհետև սա ցույց է տալիս այդ անվան գեր բնական, բարձր, սուրբ լինել այդ հավիտենական հոգին այդ անունով ներկայացված, սուրբ է, այլ կերպ ասած սուրբ հոգի է։ Եվ որ Հիսուս մեզ աղոթել սովորեցրեց, ասեց այսպես կասեք, Հայր մեր, որ երկինքն ես, սուրբ լինի քո անունը։ Ինչի մասին էր խոսում։ Այս անվան մասին, որ սուրբ լինի և սուրբ է, եթե հանկարծ ինչ-որ ձևով մի բան պատահի, որ նրա սրբությանը հակառակվի, այսինքն հայոյեն և այլն, անպատճառ մերցվի։ Իսկ նոր ուխտի մեջ մեզ ասվում է, որ ընդհանրապես նրան հայհոյելը չի ներվի։ Գիտեք չէ, Սուրբ Հոգու դեմ հայհոյությունը չի ներվի։ Այս բոլոր բաները մեզ ցույց են տալիս նրա մեծությունը, նրա անսահմանությունը և ինչպես իղբարը կարդաց, միակ լինելը։ Գիտեք ինչ, միակությունը նույնպես մեծ հզորություն է։ Եվ որ դու փորձես մի քանի հատ ունենալ, ըստեղ արդեն մի տեսակ, արդեն այդ նույն միակության զորությունը, միակության հմայքը այլևս տեղի չի ունենա։ Ես ավելին ասեմ, ուրեմն ես բացեմ, ուրեմն Եսայի, եղբայրը բացել էր, ներես եղբայր ջան, ուրեմն կարդա խնդրեմ Եսայի 43:11-12 համարներ։ Ես եմ Եհովա, և ինձանից ջոկ փրկիչ չկա, ես իմացրի ու փրկեցի և լուր տվի, և մի օտարը չկար ձեր մեջ, և դուք իմ վկաններն եք, ասում է Տերը, որ ես եմ Աստված։ Ամեն։
դուք տեսնում եք բոլոր սլակները ուղված են նրա միակության եւ միևնույն ժամանակ ուրեմն ինձանից զատ ինձանից ջոկ փրկիչ չկա ով է փրկիչը Հիսուսը չէ Հիսուս ինչ է նշանակում Հիսուս նշանակում է փրկիչ Յեշուա ուրեմն նայեք ունենք երկու անուն յոդ հե վև հե Եհովա որ ասում ենք ասում է ինձանից զատ Յեշուա չկա ինձանից զատ Հիսուս փրկիչ չկա շատ զարմանալի ուրեմն երբ որ խորանում ենք այս գաղափարի մեջ մենք դեռ չենք խոսում այդ Յեշուան մարմնացած որտեղ մենք կգանք դրան բայց մենք դեռ հին ուխտի մեջ ենք մենք դեռ այնտեղ ենք որտեղ Աստված երկ կողմանի ուխտ է հաստատում ինքը Եսեմը եւ Իսրայելը Իսրայելը Հակոբն էր որ դարձավ Իսրայել դու գիտեք եւ Իսրայելը մի ամբողջականություն է եւ Աստված նրան դիմում է որպես մեկ անձ միակ կրոնն է հուդայականությունը որ անհատական չի այդ կրոնը ամբողջական է ոնց որ թե իրենց այդ ամբողջ Հակոբից որ Իսրայելն էր բխած 12 սերունդները մի ամբողջականություն են եւ ինքը այսպես է վերաբերվում մենք քիչ առաջ կարդացինք Աբրահամի Իսահակի եւ Հակոբի Աստված որ նրանց հայտնվել է El Shaddai իր ամենակարողությամբ, ամենակալ բնույթով, բայց ոչ 4 տարի բնույթով, այսինքն անունը։ Այստեղ պետք է մենք մի քիչ այդ մեծությունը տեսնենք, թեև չենք հասկանա, բայց կզգանք մեր սրտի մեջ այդ միությունը։ Հրաշալի, իմ համար դա հրաշալի մի բան է։ Ուրեմն եղբայրը գործ կարակելոց խնդրեմ եղբայր ջան գործ կարակելոց ուրեմն բացենք առաջի գլուխ 8 համարը առաջի գլուխ 8 համարը ես էլ կբացեմ հայտնություն առաջի գլուխ 2:9 ու մենք մի բան կհայտնաբերենք այստեղ եթե պատրաստ ես կարող ես ուրեմն կարդալ Բայց դուք զորություն կառնեք, երբ որ հոգին ձեզ վրա կգա, եւ ին վկաները կլինեք Երուսաղեմում եւ բոլոր Հրեաստանի եւ Սամարիայի մեջ, մինչեւ երկրի ծայրերը։ Ամեն։ Վկաները։ Հիմա տեսեք, մենք ունենք նաեւ մի ամբողջ կազմակերպություն, որ կոչվում է Եհովայի, այսինքն այդ անվան վկաներ ես չեմ փորձում նրանց էության մեջ մխրճվել բայց ուզում եմ ցույց տալ թե որքան կարևոր է իրենց համար այս տեսակ ներկայացումը Եհովա եւ վկաներ որովհետեւ մենք կարդացինք հիմա նաեւ ես կուզեմ կարդալ ուրեմն հայտնություն առաջի գլուխ երկրորդ համարը որ վկայեց Աստված Աստծո խոսքին եւ Հիսուս Քրիստոսի վկայությանը ուրեմն մի քիչ վերևից կարդամ որ ավելի հստակ լինի ինքը ներկայացնում է ուրեմն հայտնություն առաջի գլուխ 2 համարը Հիսուս Քրիստոսի հայտնությունը որ Աստված տվավ իր ծառաներին ցույց տալու ինչ որ շուտով պիտի լինի եւ իմացրեց իր հրեշտակի ձեռովը ուղարկելով իր Հովանես ծառային որ վկայեց
Աստծո խոսքին եւ Հիսուս Քրիստոսի վկայությանը։ Նաեւ 9-ը համար ասում է. Ես Հովանեսը, ձեզ եղբայր եւ հավասար ընկեր նեղության եւ արքայության եւ Հիսուս Քրիստոսի համբերության Պատմոս ասված կղզումնեի Աստծո խոսքի համար եւ Հիսուս Քրիստոսի վկայության համար։ Ուրեմն մենք էլ ենք վկաներ։ Հետագայում մենք կտեսնենք, որ մենք էլ ենք վկաներ։ Թեև չգիտենք ինչպես հնչենք այս անունը, սակայն ինչպես ասացի, նրան նշանակությունը գիտենք։ Ելից ուրեմն 3:13-ը մենք շատ համարներ պիտի կարդանք, սիրելիներ, համբերությունով լեցվեք, որովհետև սա շատ կարևոր է։ Ուրեմն, Ելից 3:13-14-15, ինչպես արդեն քիչ առաջ կարդացինք, նորից կրկնենք։ Ուրեմն, ասում է. Եվ Եհովա Աստվածն ասեց. Գներեք, սխալ տեղ բացացի, ուրեմն Ելից 3:14. Եվ Աստված ասեց Մովսեսին. Ես եմ, որ եմ։ Եվ ասեց, այսպես ասա Իսրայելի որդիներին, ինձ եմը, ես եմը, ուղարկեց ձեզ մոտ։ Նաև Աստված ասեց Մովսեսին, այսպես ասիր Իսրայելի որդիներին, ձեր հայրերի Եհովա Աստվածը, ուր որ կարդում ենք Եհովա Աստված, 4 տառ է գրված, անունն է գրված. Ձեր հայրերի Եհովա Աստվածը, Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը եւ Հակոբի Աստվածը ինձ ձեզ մոտ ուղարկեց. Այս է իմ անունը Հավիտյան եւ այս է իմ հիշատակը ազգից ազգ. Ուրեմն մենք մոտավորապես հասկանում ենք այդ անունի բնույթը, այդ անունի թե ինչ լինելը, թեև նորից ու նորից պատկերացնել անգամ չենք կարող, թե այդ Էմը, ես Էմը, իսկապես հավիտենական ես Էմը, ինչ էյություն ունի, էյությունը դժվարանում ենք, բայց նրա բնույթը, բնությունը, թույլ է տրվել Աստված, որ ճանաչենք, ոչ միայն ճանաչենք, նաև մասնակից լինենք նրա բնության, որը հետագայում կտեսնենք։ Ուրեմն, հո Մովսեսը պիտի ասեր, այդ որ Էմը, նա է ինձ ուղարկել, որքանով Փարավոնը կհասկանար, թե չէ, չգիտեմ, բայց համինան դեպս Աստված այսպես է ներկայանում։ Մենք հայերենի մեջ շատ լավ մի հատ տառ ունենք, դա Էն է, Է, մի հատ տառ է, բայց իր մեջ ամբողջ մի հավիտենականություն է ներկայացնում։ Գիտեք, Է նշանակում է կա, այսինքն միշտ ներկա։ Իմիջալոց ներկան էլ չենք հասկանում ինչ է, համաձայն եք իմ հետ, որ ներկան չկա, իրականում փախնում է, բայց ինքը հենց այդ ներկան է, ինքը հենց այդ Էն է։ Ուրեմն, ասում է, որ այս ուրեմն հավիտենականը ինձ ուղարկեց։ Եվ իրականության մեջ պաստորեն Իսրայել ժողովուրդը առաջնորդվում էր այդ Էյով, նրանք շատ ծանր վիճակի մեջ էին գտնվում, երբ որ մյուս ազգությունների հետ էին իրենց համեմատում, ինչու, որովհետև մյուս ազգությունները ունեին թակավոր, ունեին որոշակի անուն, ունեին որոշակի կառույց, կառուցվածք, քաղաքականություն,
ունեին իրենց նախարարները, ունեին իրենց գործելակերպը, իրենց կուրքերը, աստվածներ, ամեն ինչ ունեին։ Ներկայացուցիչ նյութական ձև ունեին։ Իսրայելը չուներ։ Չուներ։ Մեկ հատ մարգարեի գալ, օրինակ, Սամուել մարգարեն գալիս էր, ասում էր, այսպես է ասում, 4 տարը, այսինքն անունը, այսպես է ասում, և ժողովուրդը տեսնում էին ում, տեսնում էին Սամուել մարգարեին, բայց Սամուել մարգարեն իր մարգարեական համեստ հագուստով և ծեր ունի մեկն էր, մինչդեռ մյուսները զորք, չգիտեմ ինչ, թագավոր, ձի վրա նստած, ասում են ժամանակին Նեմրոդին ասում են ամենազորավորն է, ամենազորավոր, Աշտարակշինողը, Բաբելոն, ուրեմն զորավոր է, բայց ստեղ տեսնում ենք այդ խեղճուկ վիճակը, դրա համար եկավ մի պահ, որ Իսրայելը ասեց ինչ կլնի, արի մենք էլ մեզ համար մի հատ թագավոր ունենանք, թագավոր ենք ուզում, ինչի ես ուզում, որ մենք էլ ցույց տանք, որ ինքնիշխան ենք, մենք էլ ցույց տանք, որ մեզնից մի բան ենք ներկայացնում, ցույց տանք, այսինքն տեսնենք մարդուց, որտեղ ինչ որ մարգարեն ասում էր, շոշափելի չի, չենք տեսնում, թեև մարգարեն ասում էր, եղել է արդյոք այդպիսի դեպք կամ պահ, որ ես ասեմ, որ այսպես է ասում Յահվեն և չկատարվի, ասում է ինչ է, միշտ էլ ինչ-որ ասել է, կատարվել է, բա ինչ եք ուզում, դե ուզում ենք, եսը կա ատեղ, այսինքն ուզում ենք մեր ինքնությունը երևա, ուզում ենք մեր եսը երևա, ուզում ենք մեր ուրեմն թագավորը մեզ ներկայացնող լինի, Սամուելը խեղճ ասեց, Ձեր Աստված ասեց, ինձ մերժեցին, Աստված ասեց, քեզ չեն մերժել, ինձ են մերժել, դրա համար գնա նրանց ասա, որ այո, այս զորավոր մեկին ընտրեք, այսպես երևացող, աչք խփող, և նա թող լինի ձեզ համար թագավոր, բայց լավ իմացեք, երբ որ դուք ուզում եք ինձնից զատվել և ինձնից անկախանալ, ձեր գլխի ճարը դուք պիտի տեսնեք, այսինքն նա ձեզնից հարկ պիտի հավաքի, նա ձեր զավակներին պիտի բանակտանի պատերազմելու, և այլն, և այլն, համաձայնեք, այո, այո, համաձայնեք, շատ լավ, համաձայնեք, այսպես էլ թող լինի, և եղավ, նույն բանը կատարվեց նաև Ադամի հետ, Ադամը դարձավ ինքնագլուխ ինքնիշխան, և Աստված ասեց, լավ, եթե այդպես է, դու գնա քո քրտինքով քո հացդ կեր, որովհետև այդ ինքնիշխան լինելը փուշ ու տատասկ է ծնում, շատ լավ, ուզում ես, գնա, ազատ կամք ես ուզում, գնա ունեցի, բայց դու քո հարցերը լուծի, քո պաշտպանության և քո տնտեսական բոլոր հարցերը դու պիտի լուծես, ինչ ենք տեսնում այստեղ, սիրելներ, այդ հին ուխտի բնույթը, Աստծուց զատված, բայց ձեռք բերած ինքնիշխանություն, կամ ոնց որ ասում ենք ազատ կամք ընտրության, բայց այդ ընտրությունը ինչումն է, Ադամի ընտրությունը ինչումն է, ինչ բնույթ ունի, ունի բարիի և չարի գիտության այդ զարմանալի ծառից բխող բնույթ, որը ըստ էության տանում է մահվան, որը քիչ առաջ ասացի, փոփոխական է, հարաբերական է և ժամանակավոր, ուրեմն մեր ազատ կամքի ընտրությունը գտնվում է այս փոփոխական և ժամանակավոր և հարաբերական բնույթ ունեցող տիրույթի մեջ, և ոչ թե հավիտենականի, հավիտենականի մեջ ինչ ես ուզում ընտրես, բացարձակի մեջ ինչ ընտրություն, չկա,
ընտրված վերջացածը դրա համար ուրեմն երբ որ աստված ներկայացավ ձերք բերվեցին երկու եսեր մեկը ասենք մեծատարով եսեմ անուն մյուսն էլ փոքրատարով եսեմ որը մարդն է եւ այստեղ է որ պատկերի փոփոխություն աստծո պատկերի խանգարում տեղի ունեցավ, կորուստ տեղի ունեցավ, որովհետև սա այլևս աստծո պատկերը չի։ Հիմա տեսեք, ես ձեզ մի քիչ առաջ անցնեմ, հիշեցնեմ, որ աստծո բուն պատկերը Հիսուսն էր։ Եվ հիշեցնեմ նաև, որ մենք այդ բուն պատկերին կերպարանակից ենք լինում։ Որովհետև մենք կորցրել ենք այդ պատկերը։ Եթե չկորցնեինք, հավիտենական կլնեինք, բայց բանից փարսում է, որ չկա, չկա այդ անունը, որ ես եմ է, ձևավորվեց մի ուրիշ տեսակ ես եմով, որ ես եմ։ Ես եմ։ Այսօր ասում էի, որ փոքր երեխան, երբ որ դեռ չի ճանաչում ինքը իրեն, ինքը իրեն դիտում է որպես մի առարկաներ, այսպես ասենք, եթե ես իմ անունը վերցնեմ, ասենք սա գիրք է, սա անձեռնոցիկ է, սա ակնոց է, հեռախոս է, բաժակ է, սա էլ օհան է։ Այսինքն ոնց որ սա առարկաներից մեկը։ Բայց օրերից մի օր բոլորս էլ գիտենք, երեխային բերում ես հայելու առաջ, ասում ես «Էն ո՞վ է»։ Ասում ես «Ես եմ»։ Հա, ես եմ։ Այո, ես եմ։ Եվ սա իրականություն է, որտեղ ինքը այդ ես եմ ասելով միևնույն ժամանակ զգում է այն ամբողջ պաշտպանական ներքին իմունիտետային հատկությունները, որ երբ որ այս չար աշխարհի մեջ են գալիս, անպայման պետք է ունենանք, որովհետև չգիտեմ ինչի, մարդը ծնվում է այս աշխարհ, առաջի բանը որ պիտի անի, պիտի պաշտպանվի։ Հարց է առաջանում, ինչու, ինչու ենք պաշտպանվում, ումից ենք պաշտպանվում, չէ, այդպես է, այդպես է։ Դեր ավելին, առաջի անգամ, որ մեր երեխաները հիվանդանում են, ինչ մեծ ցավ է, որտեղ երբ որ ծնվում են, իրենք բավական զորավոր են, դեռ դիմադրում են, բայց հետո տեսնում ենք դրսից վիրուսները գալիս են, որ իրան ուտեն, որտեղ սկզբունքը այնպես է, որ մեկը ապրում է մյուսի կյանքով, մեկը պետք է մեռնի, որ մյուսը ապրի, այսա բնության մեջ այդպես է, եւ գալիս են, որ ուտեն։ Մենք էլ ասում ենք ոչինչ, լավ հիվանդացավ, իմունիտետը կզարգանա, այսինքն պաշտպանության այդ համակարգը ավելի կզարգանա եւ մխիթարվում ենք դրանով, բայց չենք նկատում, որ ըստ էության եկել ենք չար միջավայր, չար միջավայր, եւ ոչ ոք չի կարող ասել ոչ դրան, եւ այդ չար միջավայրի մեջ ենք, որ մենք անկախ ենք, մենք ինքնա ինքնիշխան ենք, ես եմ ենք եւ ինչպես մենք ենք ասում, ազատ ենք ընտրության եւ այլն։ Այսինքն այդ բոլոր ազատությունը, այդ ընտրությունը ամենն էլ փոփոխական են, հարաբերական եւ ժամանակավոր։ Ուրեմն այս բնույթը ես ուզեցա ձեզ ներկայացնել, որպեսզի մյուս աշեմը, այսինքն այդ անունը, տեսնեք նրա եւ սրա տարբերությունը։ Սա շատ կարեւոր է։ Հետո հիմա խոսենք մի քիչ այդ անվան եւ նրա փրկիչ լինելու հանգամանքը։ Օրինակ, եղբայրը թող Սաղմոս 54:1-ը բացի, Սաղմոս 54:1, իսկ ես կարդամ Առակաց 18:10-ը, ուրեմն Առակացից բացեմ, 18:10-ը, ասում է հետևյալը. Ներողություն,
Ամուր աշտարակ է Տերոջ անունը։ Նրա մեջ է փախչում արդարը եւ ապաստան գտնում։ Այս անունը այդ 4 տարերն են։ Տերոջ անունը։ Ադոնայ յոթ հեվեվե։ Ուրեմն նրա մեջ է արդարը իր ապաստանը գտնում։ Ձեր եղբայր կարդա, ուրեմն Սաղմոս Ով Աստված, քո անունով ազատիր ինձ եւ քո զորությունով նիրավունք արա ինձ։ Ազատիր ինձ։ Ուրիշ թարգմանություն ասում է փրկիր ինձ քո անունով։ Ինչու՞, որովհետեւ քիչ առաջ կարծացինք, որ այդ անունը Յեշուա է, փրկիչ է։ Անունը փրկիչ է։ Գիտեք, այդ անունը միակ մենակ փրկիչ չի, շատ ավելի բան է։ Բայց Աստծո բուն նպատակը այս աստվածաշնչի ամբողջականության մեջ փրկություն մեջտեղ բերելն է։ Փրկություն։ Ինչից փրկություն։ Քիչ առաջ ասած այդ փուշ ու տատասկից։ Ըստ էության փրկություն մեզնից, մեր եսից, որը այլևս չունի հավիտենականի պատկերը, չունի հաստատունի, չունի այդ բարձարձակի պատկերը, նա ունի այլևս փոփոխական բնույթ, մահվան բնույթ, դրանից պիտի ազատի։ Այլ կերպ ասած, որ մենք շատ ենք հպարտանում, որ ազատ ենք, ազատ կամք ունենք եւ այլն, բայց իրականում Աստված ազատում է մեզ այդ ազատ կամքից։ Դու գիտեք ինչ, երբ որ մենք փոփոխական եւ այսպես ժամանակավոր կյանքի մեջ ենք, այդտեղ շատ դժվար է ազատ կամք ունենալ, համաձայնեք, որովհետև անընդհատ բաները փոփոխվում են, անընդհատ նույնը չեն, անընդհատ ժամանակավոր է, սա ժամանակավոր է, չես կողմնորոշվում, վերջին հաշվով ընտրության առջև, երբ որ կանգնում է մարդը, որ իգործ դնի իր ազատ կամքը, տեսնում է մեծ պրոբլեմի առջև է կանգնած։ Երբեմն համարձակորեն ուրախ ուրախ ընտրում է մի բան, մի ինչ որ ժամանակ հետո տեսնում է, վայ, լավ չեղավ, հիմա ոնց անեմ, որ շտկեմ, հիմա ինչ ընտրեմ, որ սրան հակառակը լինի, կամ հետո ինչ անեմ։ Այսպես մեծ խնդիրներ են։ Դուք պատկերացնում եք, որ բացարձակը գալիս է մեր մեջ, այն հոգին, որ Սուրբ ենք ասում, ճշմարտության հոգին, եւ այդ ճշմարտությունը մեզ ազատում է, ինչից է ազատում։ Դու ազատում է այդ ազատ ընտրության պրոբլեմից, եթե գուզեք, որովհետեւ նա դառնում է առաջնորդ, նա դառնում է մեր կյանքի առաջնորդ, հետեւաբար մենք էլ Աստծո որդիներ ենք, որտեւ նրա Աստծո որդիները Սուրբ Հոգով են առաջնորդվում։ Այսինքն, երբ որ դու ունես առաջնորդ, ինչի՞ է պետք այլևս քո ազատ ընտրելը։ Եթե ես առաջնորդության կարիք ունեմ, ինձ մեկը պետք էր առաջնորդեր միջև այստեղ, ինձ այլևս, եթե առաջնորդը կա, էլ պետք չի, որ ես նորից ասեմ, բա ո՞նց անեմ, ինչ ընտրեմ, ինչ չընտրեմ, էլ պետք չի ընտրել, դու հանգիստ քո առաջնորդի հետևից գնա։ Ինքը քեզ կտանի այնտեղ, ինչպես որ պետք է, որ պետք է։ Ուրեմն այս տեսանկյունից եմ ես ուզում, որ տեսնենք, թե ինչ է նշանակում ազատ կամք։ Ուրեմն ես ուզում եմ այստեղ մի փակագիծ բացել եւ ձեզ ներկայացնել, քանի որ հին ուխտի մասին ենք խոսում։ Հին ուխտը երկու եսերի միջև եղած ուխտ է, ինչպես ասած ենք։ Աստված ասեց, որ նայեք, դուք հավատարիմ, որ գտնվեք այս օրենքին, ես էլ հավատարիմ կգտնվեք, դուք հավատարիմ չեղաք, ես էլ չեմ մնի։ Համաձայն եք, համաձայն ենք, Իսրայելը ստորագրեց, օքե, շատ լավ, դե սկսենք, հու սկսեցին, եկավ մի պահ, որ տեսան, չի ստացվում, չի ստացվում, որովհետև օրենքի հանդեպ եղած պահանջը Աստվածային, գերբնական պահանջ է։
Այսինքն բացարձակ բնույթ ունի ամբողջ օրենքը որ պահես մեկ հատ հրահանգ խախտես բոլոր օրենքը ապրել ես Ահա ես սա ի՞նչ տեսակ է հնարավոր է արդյոք հնարավոր կլներ եթե Աստծո պատկերը չխեղաթյուրվեր Հիսուս Քրիստոս Աստծո բուն պատկերն է Հիսուսի համար հնարավոր էր ես չեկա օրենքը կանդելու հապա կատարել տեսնու եք ուրեմն իր համար հնարավոր բայց մեր նման մարդ առածի որ խեղաթյուրված է այդ պատկերը հնարավոր չեղավ եւ Իսրայելը օրինակ էր որ հնարավոր չէ հնարավոր չէ այդ պայմանով հնարավոր չէ բայց հինուխտի պայմանը դա է բայց եթե հնարավոր չէ ուրեմն ի՞նչ ուրեմն այն որ ձեր ազատ կամք ունես այո այդ ազատ կամքի արչև դրել եմ կյանքը եւ մահը արի դու այդ կյանքը ընտրի այսինքն օրենքի ամբողջական կատարումը որտեղ դրանով են ապրում եւ ապրի բայց ծախողվեց Եբրայցից թուղթ ասում է որ ծախողվեց չեղավ ինչու չեղավ որովհետեւ խեղաթյուրված բնույթը եսեմը ժամանակավոր եսեմը մեղքի օրենքի գերության իշխանության տակ է Ռոմեացի 7 անգամ երբ որ ինքը ուզում է իր սիրելի բարի չարի գիտության սկզբունքի մեջ բարի գործել չարը կողքն է եւ հաճախ գերի է բռնում եւ այս գերի բռնելը ոչ միայն մեր բնույթի մեջ է հապա նաեւ ամբողջ արարչության մեջ մեկ հատ բարի բան ցանիր որ պտուղ ստանաս կտեսնես կողքը անմիջապես մոլախոտերը փուշերը բանը բուսնում են դու չես ցանել չես ջրել նրանց բայց բուսնում են դու ամեն ջանք թափում ես պոկում ես փրկում ես եւ շատ դժվար է երբեմն արմատը մնում է արմատը որ մնում է ավելի է զորանում եւ անդադար բնույթ է կրում սա սա այս աշխարհի այն որ ասեց եւ անիցյալ լինի երկիրը քո պատճառով փուշ եւ տատասկ սա է հետևանքը եւ մենք տեսնում ենք այդ փուշ ու տատասկը ոչ միայն մեր նյութական աշխարհում մեր մարմնով մեր հոգեկանով եւ նաեւ մեր հոգեվորի մեջ այս փուշը տարածված է ամեն տեղ եւ այս փուշը հոգ տանելով պետք չի որ դու հոգ տանես որ երեխայիդ պետք չի որ հոգ տանես որ չարություն անի կանի երեխայիդ պետք չի որ նրան ջանք թափես նրա վրա ասես որ ենթադրենք մի հայոյի այս բանը մի արա այն բանը մի արա շատ բաներ ունենք չէ՞ չի կարելի չի հենց որ ինքը իր եսեմը զգում է ծնողները չի կարելիների շարքն են բացում չի կարելի ինչու չի կարելի բայց չի կարելի երբեմն հասնում ենք այնպես որ ոչ մի բան չի կարելի որտեվ երեխան մի քիչ չար երեխա ասենք շարժուն էս կո մենք կո եւ այլն էս է ջարդում են ջարդում ոսում չի կարելի չի կարելի չի կարելի եւ չի կարելի երբեմն էլ կոմպլեքս է առաջանում մարդու մոտ հետո մեծանում է ամեն ինչ ինձ կծկվում է ասում չի կարելի եթե մեր փոփոխական հարաբերական բնույթից է գալիս տեսնում եք ինչքան խեղճ ու կրակ են մենք իրականում սիրելներ աստվածաշունչը որ հայտարարում է թե ինչ խղճալի մարդ եմ ես մենք պետք է ընդունենք դա մենք պետք է ընդունենք որովհետև բարին եւ չարը իրարմով պայմանավորված են եւ գոյություն ունեն հետեւաբար աստվածաշունչը երբեք չի քաջալերում մարդուն որ իր այդ եսը բարելավի նա հնարավոր չի որ բարելավվի որովհետև նա այս բարիի չարի սկզբունքով է ապրում եթե բարին բարելավում ես կողքից էլ չարն է բարելավում դուք վերցրեք ինչ ուզում եք վերցրեք մարդկային պատմություն
մարդկային գիտություն, ինչ ուզում եք։ Մարդը ատոմային էներգիան հայտնաբերեց, որ ասենք շատ լավ, օ, ինչ բարի բան է, տեսեք լույս, բայց դրա կողքին մեկը տեսար բոմբը բուսնեց, որ հիմա կրակն ենք ընկել, չգիտենք ինչ անենք, հանգարճ չգործածեք, ատոմային բոմբը դարձավ աստված, այսինքն նրան են քնազանդում, որ հանգարճ չպայթի, ջղայնանա հանգարճ մի օր պայթի մեզ բոլորից ոչինչ չաս, ախր բաց աչքերով երբ որ նայեն, կտեսնենք թե ինչումն է բանը, ազատ կամք ես ուզում, լավ է ասում։ Եվ եկավ մի պահ, որ այլևս Աստված բավարար չափով ցույց տվեց Իսրայելին, իսկ ինչու Իսրայելին, ինչու էր պետք այդ տեսակ մի հատ Իսրայել, պետք էր, և նա ծառայեց որպես Մաշիախի, այսինքն Աստծո օծության ընդունարան, ընդունարան։ Միտեղ որ գնում ենք, հիվանդանոց, դպրոց, չգիտեմ ուր, իմ հատ ընդունարան կա, գնում ես այդ ընդունարան, հետո ես, արդեն մուտ գործում է, Իսրայելը Աստծո ծրագրի կատարման ընդունարանն էր, և այդ ընդունարանը իր բնույթով ցույց էր տալիս, թե ինչի համար է Յահվեն Յեշուա, փրկիչ, այդ անունը ինչու էր փրկիչ, և ինչի է պետք այդ փուշու տատասկը վերացնել, փրկել մեզ դրանից, հասկանում եք, ես ընկան տկար եմ ինձ զգում այս մեծության մասին խոսալուց, ես անգամ չգիտեմ, թե կարողանում եմ իմ բարերը ճիշտ դասավորել, թե ոչ, բայց հավատացեք, դուք ինքներդ մտեք այդ մեծության մեջ և կտեսնեք, և Աստված բերեց, հասցրեց մի տեղ, որ այդ ընդունարանի բնույթը հասկացավ, որ բանից պարզվում է, այս օրենքը տրվեց ոչ թե որպեսի կատարենք, այլ խախտենք, որտև մեր բնույթը խախտող բնույթ է, ոչ թե կատարող, խախտենք, բայց դրանից ինչ հետևություն, դրանից այն հետևությունը, որ դուք մի վիճակ ունեք, որ բոլորովին չի համապատասխանում Աստծո վիճակին, Աստծո կյանքին, այսինքն հավիտենական կյանքին, դուք հավիտենական կյանք չունեք, գնում եք դեպի մահ, կորուստ, այսքանից հետո հանկարծ մեջտեղ է գալիս Հովանես Մկրտիչ, հրաշալի մեկը, որ ոչ մի աստվածաբանական կրթություն չուներ, թեև իր հայրը քահանա էր, քահանապետ էր, ինչ էր, բայց ոչ մի կրթություն չուներ. Հովանես Մկրտիչի կրթությունը, դիպլոմը անապատի մեջ եղած բաներն էին. Ամբողջ բառապաշարը, որ կարդում ենք, կացինը ծառի արմատների մոտ, օծերի ջերի զավակներ, շատ բառապաշար չկա, այսինքն մենք չենք տեսնում, որ ընդեղ ինչ-որ Պողոս առաքյալի պես ինչ-որ բաներ քարոզի, իր ունեցածը սա էր, բայց իր ունեցածը հոգին հետևյալն էր, որ ապաշխարեք, Աստծո արքայությունը մոտեցել է, ապաշխարեք, ինչ է ապաշխարել, այսինքն զղջացեք, և այդ զղջումը թող բերի ձեր ամբողջ մտածելակերպի փոփոխության, փոփոխվեք, և նրա քարոշչությունը ապաշխարության համար էր, նրա մկրտությունը ապաշխարության համար էր, նա մկրտում էր ասելով բարի պտուղ բերեք, և որտեղից բերենք, այդ բարի պտուղը որ բարին է, այն բարին, որը ուզում ենք բարելավել, որ բարելավման ենթակա չի, որտեղ որքան էլ բարելավենք, չարնել ենք բարելավում,
Ուրեմն այս բարի չարի սկզբունքից Աստված ոչ բարին է ուզում, ոչ էլ չարն է ուզում։ Շատ շնորհակալ եմ։ Այդ ժամանակավորը, այդ հարաբերականը, այդ փոփոխականը չեմ ուզում։ Բա ի՞նչ բարի ենք ուզում։ Կենաց ծառի բարի։ Կենաց ծառի։ Այն որ Սուրբ Հոգով, որ ասում ենք պտուղ է, բարություն, սեր, այ ատեղից է ուզում։ Ատեղինը փոփոխական չի։ Ատեղինը հարաբերական չի, բացարձակ է։ Հավիտենական է։ Այս մեծությունը պիտի տեսնենք, Ավասիկ ուր է գտնվում այդ անունը, եւ այդ անունը, որ հոգի է, պտուղ ունի։ Շատ կարևոր բաներ են սրանք։ Նրանք, ովքեր Աստվածաշունչին լավ ծանոթ են, անմիջապես կտեսնեն այդ լուսավորվածությունը, թե ինչի մասին է խոսքը։ Աստվածաշունչը կդառնա եւ Ուրիմ, եւ Թումիմ, եւ լույս, եւ կատարելություն։ Ուրեմն, հանկարծ մի բան է պատահում այստեղ։ Ծնվում է Հիսուս, որ Քրիստոսն է, հետագայում ապացուցեց դա ինքը։ Երբ որ երկնքից հրեշտակները ասացին, որ այս ծնվածը գերբնական ծնունդ է, այսինքն Աստված իր հոգով հովանի եղավ եւ արարեց այս մարմինը, ստեղծեց եւ նրա համար համապատասխան սերմ եւ համապատասխան միջավայր, որ մեջտեղ բերի մի նոր մարդ, մի նոր արարած, մի նոր ուխտ, եւ այս նորը չուներ իր մեջ մեղքի օրենք, նա կատարելապես Աստծո բուն պատկերն էր։ Ուրեմն, նայեք, հավիտենական, ոչ սկիզբ, ոչ վերջ ունեցող անունը, իջավ այս չար միջավայր, չար միջավայրում կրեց Յեշուա անունը, Հիսուս, փրկիչ, որ ինչ անի, որ այս չար միջավայրը փրկի, եւ նրանց, ովքեր այդ չար միջավայրի մեջ են, ինչ եմ ասում, չար միջավայրն էլ պիտի փրկի, որովհետեւ Աստծո խոսքը մեզ ասում է, որ ամբողջ արարչությունը ազատագրության է սպասում, նա էլ է սպասում ազատագրության, եւ մեր մարմիններն էլ, Ռոմայցի 8-րդ գլխի մեջ է, նա փրկիչ է, եւ փրկիչ է իր բարից բուն իմաստով, ամբողջական իմաստով, այդ նույն Յահվեն է, որ փրկիչ է, եղավ փրկիչ, ինքը, ինչպես գիտենք, ասում է, որ մեծ հափշտակություն կամ արտոնություն չսեպեց Աստծո իր դիրքերի մեջ մնալու, հապա խոնարեցրեց իրեն ընդհուպ միջև գալ եւ մեր հետ, մեր նման, մեր մարմնի մեջ մտնել։ Աստված այդ անունը իր համար մարմին ստեղծեց, որ բնակվի այդ մարմնի մեջ, եւ երբ որ անբացատրելի անունը, Աշեմը, բնակվեց այդ մարմնի մեջ, նա կոչվեց Յեշուա, փրկիչ, Աստված մեր հետը, Էմանուելը, պիտի կոչվի փրկիչ, եւ ուրիշ անուն չկա երկնքի տակ, միայն Հիսուս անուն։ Ուրեմն հավիտենական Աստվածը այդպես կամեցավ, որ այս անունով ներկայանա երկնքի տակ։ Որն է երկնքի տակ։ Ո՞ս է։ Մենք ենք երկնքի տակ։ Եվ ուրիշ անուն չկա։ Հիմա այս անունը եկավ
ծնվեց մի հատ անշուք փոքր ամենափոքր մարգարյացված էր տեղում նայեք տեսեք որ ասում եմ իսրայելը ընդունարան է տեսեք ինչ տեսակ ընդունարան է մենք որ գնում ենք մի տեղ մի երկիր հյուրանոց եւ այլն ասում եմ ընդունարան մի հատ այն սիրուն ընդունարան են ճիշտ որովհետեւ ընդունարանը նրա էությունն է ներկայացնում ինչպես օրինակ ամեն երկրում իր կայարանները իր օթանավակայարանները եւ այլ եւ այլն նրանց դուրն է մուտքն է տան մուտքն է երբ որ բացում ես ինչպես որ ընդունում ես այդպես է հիմա նայեք տեսեք այդ հավիտենական հոգին աստված Յահվեն ինչ էր նրա ընդունարանը նախ հենց որ իմացան որ տենց մի բան պետք է լինի on միջապես Հերոդեսը մարդ ուղարկեց որ սպանեն այդ մանուկներին սպանեն որպեսզի ոնց թե ուրիշ թակավոր էլ լինի իմ փոխարեն կապ չունի թե ինչ է գրված մոռացել էին թե ինչ է գրված բոլորովին մոռացել էին նրանք զբաղված էին իրենց եսեմով ասեցին գնա հլա տես էս դրսից ես իմ որ տեղերից մոգեր են եկել ասում են ինչ որ թակավոր դիծվի այդ մարդկանց հայտնվել էր բայց իրենց բուն ընդունարանը որ աստված իր էությունն է մեջտեղ բերելու մոռացել են ուրեմն կանչեցին ասեցին մի հատ գնացեք նորից քննեք էլի կարդացեք ըսկի բերանացի էլ չգիտեին այո մոռացել էին մի հատ քահանա չեկավ ասեց չի այո գրված է այսպես չէ գնանք տեսնենք հլը գնանք մի հատ ստուգենք բացեցին կարդացին տեսան որ այս անունը պետք է ծնվի ամենաչնչին ամենափոքր քաղաքի մեջ այն էլ ախորի մեջ սա խելքին մոտ բան է Հերոդեսի մարդու որ տաճարի կողքը մեծ բաներ շինեց որ իրեն ցույց տա այնքան բաներ շինեց տաճարի կողքը որ սկի են սրբարան սրբոցն էլ մեջտեղից չէր երևում թեև արդեն պետք էլ չէր ուրեմն այս Հերոդեսի վերևով անցավ այս Հիսուս որ ասում է գիտալ իմաստուններին գիտուններից ծածկվեց տղոց հայտնվեց այսինքն այնպիսի ծածուկ բաների մեջ է հայտնվում, պարզ բաների մեջ, բայց այն որ մեծ գլուխ ունի իմաստուն եւ բան է, նա կողքով է անցնում։ Չի նկատում, որովհետեւ ինքը իր եսի մեծությունների մեջ է փնտրում, բայց այնտեղ չի աստված։ Հետո մենք գոնե գիտենք թե ուրիշ ինչ քաղաքի մեջ պիտի ծնվեր։ Երկնքից եկած հացը, եթե ոչ հացի տանը, Բեթլեհեմ, հացի տուն։ Իհարկե այնտեղ պետք է գար, այնտեղ պետք է գար, սիրելներ, եւ աստվածային պարզության մեջ հավիտենական մեծությունն է երևում։ Աստուծո գործելակերպն է այսպես, երբեմն մենք չենք հասկանում, երբեմն մեզ համար անբացատրելի է, ինչպես Պողոս Առաքյալ ինքը բացատրում է թե ինչպես է լինում որ փրկությունը տեղի է ունենում մեկը ասում է Ռոմայցիս 11:32 Աստված ամենին արգելեց կամ պարփակեց անհավատության կամ անօրենության մեջ որպեսի ամենին ողորմ է պատկերացնում եք թե սա ինչ երևույթ է արդյոք դուք եթե մենք մարդկայնորեն մոտենանք եւ ասենք միշտ որ ասում ենք աստված սերի աստված սերի լավ բա էս երևույթը սա ինչ է ինչի համար այդ հավիտենական մեծությունը ես կասեի փառքը իչավ ամ փառունակ
մի վիճակի եւ հետո նոր ողորմեց որպեսի վերադառնա նորից այդ պարկին կարդամ տեսեք ինչի ասում առաքյալը Ռոմայցի 11:32 որովհետեւ Աստված ամենին անհավատության մեջ արգելեց ամենին ի նկատի ունի եթե կոնտեքստի մեջ նայենք եւ հրեա եւ հույն ամենին կամ հետանոս ամենին անհավատության մեջ արգելեց որ ամենին ողորմի եւ առաքյալը այստեղ ասում է որ ինքը բոլորովին չի հասկանում իր մարդկային կարողությամբ ով աստծո մեծության եւ իմաստության եւ գիտության խորություն Ինչպես անքննելի են նրա դատաստանները եւ անհասկանալի են նրա ճանապարհները որովհետեւ ով գիտած Տերոջ միտքը կամ ով եղավ նրան խորհրդակից կամ ով նրան առաջուց մի բան տվավ որ նրա հատուցումն էլ առնե նրանից որովհետեւ նրանից է եւ նրանով եւ դեպի նա է ամեն բան նրան փառք հավիտյանս ամեն տեսեք առաքյալի դիրքորոշումը այո մենք շատ բաներ չենք հասկանում եւ չենք ամաչում ասել որ չգիտենք չգիտենք անկամ հովանեսը իր թղթերի մեջ ասում է որ չգիտեն հիմա որդի ենք աստծո բայց չգիտեն թե ինչ պիտի լինենք երբ որ ինքը հայտնվի նրա պես կլինենք որտեղ նրանք տեսնենք ինչպես որ է այո Աստվածը ինքն է, մենք չենք։ Մենք հնարավոր է բաներ կա, որ չգիտենք։ Հիմա շատ շատ բաներ կա, իհարկե այս տեսանկյունից ասելու։ Բայց ես ուզում եմ մենք մի բանի վրա ուշադրություն դարձնենք հիմա, որ Աստված իր անունը դնում է որոշակի տեղ որոշակի էության մեջ եւ որոշակի տեղ այդ անունը դնում է որոշակի էության մեջ մի էության մեջ եւ որոշակի տեղ հիմա տեսեք ուրեմն ես եղբորը խնդրեմ որ բացանի դատավորած 13:15-23-ը կկարդա, ես էլ կարդամ Ելից 23:20-ը, ուրեմ Ելից 23:20, նորից ասեմ, ուրեմ դատավորած 13-րդ գլուխ, 15-23, դատավորած 13:15-23, իսկ ես բացեմ Ելից 23:20 համարը կարդամ, ուրեմն, Ահա քո առաջին մի հրեշտակ կուղարկեմ, որ քեզ ճանապարհին պահպանե եւ քեզ տանե իմ պատրաստած տեղը։ Զգուշացիր նրա առաջին եւ նրա խոսքին լսիր։ Նրա դեմ մի համարիր, որովհետեւ նա ձեր հանցանքը չի ների, որովհետեւ իմ անունը նրանում է։ Գիտեք հրեշտակները, երբ որ դուք ուսումնասիրեք Սուրբ գրքի մեջ, կհանդիպեք մի հետարքիր երևույթի, որը կոչվում է Տերոջ հրեշտակ։ Այդ Տերոջ հրեշտակ ասածը, գիտեք պատմությունը, երբ որ Հակոբին հանդիպեց, սկզբից ասում է մի մարդ էր գոտե մարդում իր հետ։ Հետո բանից պարզվեց այդ մարդը Տերոջ հրեշտակն է, հետո պարզվեց, որ հենց Աստվածն է իր հետ կռվում, որտեւ իր անունը դրեց Իսրայել, ասիկան Աստծու հետ գոտեմարտող կամ կռվող, զարմանալի։ Աստված այդ անունը տարբեր ձևերով է արտահայտել դարերի ընթացքում։ Եղել է եւ մարմնացած, ինչպես երեք հոգիներ եկան Աբราհամին եւ նրանցից մեկ ասեց՝ «Տեր», նա Տերն էր, որ Աբราհամի հետ մնաց։ Մյուս երկուսը հրեշտակներ էին, գնացին իջան միջև Ղովդ, միջև Սոդոմ Գոմոր, բայց Տերը մնաց ընդեղ։ Այդ Տերոջ հրեշտակը, որ
տարբեր ձևերով եւ առաքյալը եփրայտի ստղթի մեջ ասում է որ նա ժամանակին տարբեր ձևերով է արտահայտվել բայց վերջին օրերում իր որդիով ուրեմն այս եմ ուզում ցույց տալ որ այդ անունը ինչ որ ձևերով ներկայացել է արտահայտվել եւ եղբայր կարդա դատավորած թուղթը բանը 13:15-23 Եվ Մանուեն տիրոջ հրեշտակին ասեց. Աղաչում եմ թող քեզ պահենք եւ այծերից մի ուր պատրաստենք քո առաջին։ Եվ տիրոջ հրեշտակը Մանուեին ասեց. Թեև ինձ պահես էլ քո հացիցը չեմ ուտիլ, այդ եթե ողջակեզ անես, տիրոջը զոհիր այն, որովհետեւ Մանուեն չիմացավ թե նա տիրոջ հրեշտակն է։ Եվ Մանուեն տիրոջ հրեշտակին ասեց. Անունդ ի՞նչ է, որպեսզի երբ որ խոսքդ կատարվի, քեզ պատվենք։ Եվ տիրոջ հրեշտակը նրան ասեց. Այս ինչու ես հարցնում իմ անունը, որովհետև նա սքանչելի է, եւ Մանուեն առավ ուրն ու հացի նվերը, եւ ապարաժի վրա զոհեց տիրոջը, եւ նա Մանուեի եւ նրա կնկա աշկերի առաջին հրաշք արավ, որովհետև երբ որ բոցը բարձրանում էր սեղանից դեպի երկինք, տիրոջ հրեշտակն էլ սեղանի բոցով վեր ելավ, եւ Մանուեն եւ իր կնիկը մտիկ էին անում, եւ երեսի վրա գետին ընկան, Եվ տիրոջ հրեշտակը այլևս Մանուեին եւ նրա կնկան չերևցավ։ Այն ժամանակ Մանուեն հասկացավ, որ նա տիրոջ հրեշտակն էր, եւ Մանուեն ասեց իր կնկան. «Անպատճառ պիտի մեռնենք, որովհետեւ Աստծուն տեսանք»։ Եվ կնիկը նրան ասեց. «Եթե Տերը ուզեր մեզ մերցնել, մեր ձեռքիցը ողջակեզն ու հացի նվերը չեր ընդունիլ»։ Եվ այս բոլոր բաները մեզ չէր ցույց տալ, եւ այս ժամանակին այսպիսի բաներ մեզ լսել չէր տալ»։ Ամեն։ Հիմա տեսնում եք թե ինչ է տեղի ունենում։ Այսուհետ դուք կարող եք կարդալ այդ դատավորած ամբողջ պատմությունը այնտեղ Սամսոնի մասին եւ այլն, բայց այստեղ կարևորը նա է, որ Տերոջը հրեշտակ ասածը պաստորեն այդ անունն է ձևով մի ձևով արտահայտված եւ վերջում տեսնում ենք որ դա ուղղակի նույնացվում է Աստծո հետ հավիտենական այդ անունի հետ եւ սքանչելի է ասում է ինչ ես հարցնում անուն սքանչելի է սա դες մի բան հիշեցնում է սքանչելի եւ մեզ մանուկ պիտի ծնվի եւ որդի տրվի եւ նրա անունը պիտի լինի սքանչելի հավիտենականության հայր հզոր աստված խորհրդական տեսնում եք խաղաղության իշխան Տեր աստված ահա որտեղ է այդ անունը հիմա ուրեմն տեսնում ենք որ այս անունը աստված կարող ենք շարունակել իհարկե բազում տեղեր կա որ ցույց է տալիս որ այդ անունը դրվում է ինչ որ էության մեջ բայց միևնույն ժամանակ այդ անունը նաև դրվում է ինչ որ տեղ եւ այդ տեղը կարդանք ուրեմն երկրորդ մնացորդած 6 եղբայրը թող բացի երկրորդ մնացորդած 6-րդ գլուխ 5-6 համարները Ուրեմն ես էլ կբացեմ երկրորդ մնացորդած 7-րդ կամ դու մոտ ես արդեն Ուրեմն եթե դժվար չի կարտա եղբայր ջան ուրեմն երկրորդ մնացորդած 6-5-6 համարները Այն օրից նիվեր որ իմ ժողովուրդն Եգիպտոսից հանեցի Իսրայելի բոլոր ցեղերից մի քաղաք չընտրեցի տուն շինելու համար որ իմ անունն այնտեղ լինի եւ մի մարդի չհավանեցի որ իմ Իսրայել ժողովրդի վրա առաջնորդ լինի այլ Երուսաղեմն ընտրեցի որ իմ անունն այնտեղ լինի Եվ Դավիթին ասացի, հավանեցի, որ իմ Իսրայել ժողովրդի վրա լինի։ 7:16 հաջորդ գլուխը 7:16 համարը։ Արդ ես ընտրեցի եւ սրբեցի այս տունը, որ իմ անունը հավիտյան այնտեղ լինի։ Եվ իմ աչքերն ու իմ սիրտը ամեն ժամանակ այնտեղ լինեն։ Ուրեմն տեսնում եք,
տեղ կա, որտեղ այդ անունը դրվում է։ Ես մի քանի տեղեր եմ ասեմ ձեզ, օրինակ բացեմ, հիմա ես կկարդամ երրորդ թագավորած 8-րդ գլուխ 29 համար, որ ասում է. Որ քո աչքերը այս տան վրա բաց լինեն, գիշեր ու ցերեկ այստեղի վրա, որի համար ասեցիր, թե իմ անունը այնտեղ պիտի լինի, որ լսես այն աղոթքը, որ ծառատ այստեղ աղոթում է։ Ուրեմն մի տեղ, որտեղ այս անունն է դրված։ Նաև, ուրեմն, նույն երրորդ թագավորած, այս անգամ 9 գլխի 3 համարը ասում է, և Տերն ասեց նրան, լսեցի քո իմ առաջ արած աղոթքը ու աղաչանքը, սրբեցի այս տունը, որ դու շինեցիր, իմ անունը հավիտյան այնտեղ դնելու համար։ Իմ անունը այնտեղ հավիտյան դնելու համար, որն էր այս տունը, տաճարը։ Եվ մենք գիտենք այդ անունը որտեղ էր, վարակույրից ներս, սրբարան սրբոցի մեջ։ Երեք հիմնական գավիթներ կար, Իսրայելը, հետո սրբարանը, որտեղ քահանաները շարժվում էին, և սրբարան սրբոցը։ Ինչ էին անում, շատ բաներ, բայց հիմնականը տարին մեկ անգամ զոհեր մատուցվում մեղքերի քավության համար, այսինքն Իսրայելի մեղքերի քավության համար, և սա կրում է անընդհատ գործընթաց, ամեն տարի, ինչպես էր արվում, գալիս էր, ժողովուրդը հավաքվում էր, քահանապետը գալիս էր, լվացվում էր, լողանում էր, ոտից գլուխ կողքը ավազան կար պղնձից, հետո բերում էին անարատ, ոչ մեկ արատ չունեցող, այսինքն իր մեջը մեղք չպիտի լիներ, գառը, նրան մորթում էին, արյունը զատում էին առանձին, հետո լվանում էին ամբողջ գառը իր փորոտիկով ամեն ինչով, ոտքերով, մոտքերով, և դնում էին զոհասեղանի վրա, որ այրեն պիտի սպառվեր միջև վերջ։ Եվ այդ անուշահոտությունը կոչվում էր Աստծո համար հաճելի զոհ։ Արյունը ինչ պիտի անեինք, արյունը քահանապետը հատուկ հանդերձով, հագուստով, զանգուլակներով, ոտին պարան կապած, գնում էր, մտնում էր վարակույրից ներս, քավություն կատարելու և իր համար, և Իսրայելի ժողովրդի համար, այդ գառան արյունից 7 կաթիլ կաթացնելով քավության սեղանի վրա, որը քերով փեներով փակված էր, այնտեղից էր Աստված խոսում, և կատարվում էր փրկագնություն, կատարվում էր մեղքերի քավություն։ Այստեղ շատ մեծ է խորհուրդը, սիրելիներ։ Հետո, եթե հանկարծ իր մեջ թերություն լիներ, այսինքն ինքը և ներսով, և դրսով ապաշխարած, զղջած իր մեղքը գիտակցված չլիներ, կմեռներ, հենց այնտեղ կմեռներ։ Եվ երբ որ մյուս ղեֆտացիները, ծառայողները տեսնեին, որ այս ոչ ձեն կա, ոչ բան կա, որտեղ ինքը անդադ պիտի շարժվեր, այդ զանգուլակները ծլնգ-ծլնգ պիտի զանգ տար, ոնց որ շատ եկեղեցիներում սենց շաշաշաշաշաշաշաշման են գալիս, և այլ ընվարակույրը փակում են, հետո բացում են, դա խորհուրդներ ունի, և դուք տեսնում եք, ուրեմն այդ զանգը պետք է լինի, հանկարծ որ այդ ծլնգոցը չկար, 5 րոպե, 10 րոպե, կես ժամ, պարանով քաշում էին դուրս, որտև հաստատ մեռել էր, տեսնում եք, ուրեմն, և սա մեզ համար
երկնային տաճարի օրինակ է ասում է։ Եվ այդ երկնային տաճարի օրինակը մենք ունենք նոր ուխտի մեջ։ Դա մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Այդ Հիսուսը, որ եկավ, այդ խեղճ ու կրակ Բեթլեհեմի մեջ, որ չմբռնվեց սկզբից, հարցակվեցին, եւ միջև 2 տարեկաններ պիտի մորտեք սպանեք։ Աստված նրան ասեց, գնա ապաստարան, գնա ապաստարանվի Եգիպտոս։ Հետո ընդդեղից հետ եկավ Նազարետ։ Եվ այլն, եւ այլն, եւ մեծանում էր շնորհքով։ Եվ եկավ, մեծացավ, հասավ մի տեղ, որտեղ եկավ Հորդանան, որտեղ Հովանես Մկրտիչը մկրտում էր։ Եվ այստեղ էր մեծ գաղտնիքը, որ այն էակին, որ Հովանես Մկրտիչ ասել էր, սա է Աստծո գառը, որ աշխարհի մեղքը պիտի վերցնե, եկել է ապաշխարության համար մկրտվելու։ Հովանեսը անմիջապես ասեց, ոչ, ոչ, ես պիտի մկրտվեմ, ես եմ ապաշխարության կարիք ունեցողը, ոչ թե դու, ես պիտի բարի պտուղ բերեմ կյանքի մեջ, ոչ թե դու։ Հիսուս ասեց, որպեսի արդարությունը կատարվի, բոլոր արդարությունը։ Եվ ես արդեն ասել եմ մի անգամ, հիմա էլ կրկնեմ, որ այդ բոլոր արդարությունը հետևյալի մեջ էր, որ այդ գառը Աստծո ուներ Աստծո արյուն իր մեջ, ինչպես ասացինք, որ նրա մեջ մեղ չկար, նա հրաշքով ծնունդ էր, նա արարված էր առանձին ձևով, թեև մարդկային մարմնի մեջ, բայց առանց մեղքի օրենքի, եւ նա միևնույն ժամանակ քահանայապետն է Մելքիսեդեկի կարգի պես, որպես Քրիստոս։ Այսինքն այդ Հիսուսը, այդ գառը, որ սեփական Աստծո արյունը ունի, գիտեք, Աստծո արյուն Գործկարակերոց 23-րդ գլխի մեջ է ասում, Աստծո արյունով գնեց այդ եկեղեցին։ Այդ Աստծո արյունը, գառան իր սեփական արյունով գերագույն Մելքիսեդեկի կարգի պես քահանայապետը, մեկ անգամ մտնելով վարակույրից ներս, մեկընդ միշտ կատարեց մեղքերի քավություն։ Ինչ է սա, եղբայրներ, ինչ է սա, մեկընդ միշտ մեղքերի քավություն նշանակում է նոր ուխտ, նշանակում է այլևս չկա երկկողմանի պայմանագիր, որ կախված լինի այս եսից կամ այն եսից։ Այդ պատմանագիրը խախտվեց եւ չաշխատեց, որտեւ այս մեղքի գերի եղող եսը չի կարող պատասխանել եւ ունենալ համապատասխան կյանք, որը հավիտենական կյանքն է։ Աստծո սերը ինչ արեց։ Աստծո սերը եկավ ասելու, որ ես եկել եմ քեզ փոխարինելու, ես մարդացել եմ, եկել եմ քո կողքը, ցույց եմ տալիս Աստծո կամքը, ցույց եմ տալիս Աստծո ճանապարհը, ցույց եմ տալիս Աստծո ճշմարտությունը, ցույց եմ տալիս ամեն բան, ամեն բան իմ կյանքի գնով, ցույց եմ տալիս Աստծո սերը, որ էգոիզմ չի, Աստծո սերը, որ նախ եւ առաջ մահ է, ինքը իրեն ցույց տվեց, որ սրանից ավելի մեծ սեր չկա, քան մեկը իր անձը մատնի իր բարեկամի համար, ես ձեզ բարեկամներ եմ կոչում, որովհետև դուք գիտեք, թե ես ինչ եմ անում, իմ կամքը հայտնում եմ ձեզ, եւ այդ կամքը իմ սերն է, որ ես ձեզ սիրում եմ, բայց իմ սիրո ամբողջական արտահայտությունը նաեւ մյուս կողմը ունի, սիրվելու, սիրվելու, եւ այդ սիրվելու մեջ է ամեն օրենք եւ մարգարեություններ։ Դեր Աստվածը սիրես, պատկերացնում եք, սիրելներ, ուրեմն բարերս չեն հերիքում, ես անկեղծ ասեմ ձեզ, թե ինչ է կատարվում իմ սրտի մեջ, որ կարողանամ դա վերացնել ինչ-որ բարի, բարերն էլ արժանի չեն եւ չկա այդպիսի բար երևի։ Եվ գիտեք ինչ, նոր ուխտը հետևյալն է, որ այդ խղճալի մարդը, որ իբրև թե
ազատ ընտրություն ունի եւ կարող կարողանա ճիշտ ընտրություն անել, տեսանք որ ոչ։ Այդ խղճալի մարդը պիտի մեռնի։ Նա կարող չի եւ ընդունակ էլ չի եւ բարելավման էլ ենթակա չի, որպեսի հավիտենական կյանք մտնի։ Անկարելի է։ Հիբրիդ է, որը անկարելի է, որ մտնի։ Ուրեմն ինչ պիտի լինի։ Պիտի մեռնի։ Բայց որ մեռնի, ուրեմն կմեռնի։ Բա որտեղ է կյանքը։ Ես եմ կյանքը, ասեց Հիսուս։ Եկել եմ, որ փոխարինեմ այդ պստիկ եսը, դարձնեմ նույն ես եմը։ Ուրեմն վերև։ Ես մեկ ես ներկայացրեցի ուրեմն այդ անունը դարձավ Հիսուս Փրկիչ, որպեսզի վերադարձնի նորից այդ անունին։ Ինչու Աստված այդպես արեց, առաքյալ ասում է, չգիտեմ։ Չգիտեմ, մի բան գիտեմ, որ ամեն ինչ նրանից է, նրանով եւ դեպի նա, փառք լինի նրա անվանը Հավիտյան։ Ինչի արեց այսպես, ինքը գիտի։ Բայց մեզ պետք է նրա ծրագրի, նրա գործի մեջ լինել, Աստծո բնության մասնակից լինել, եւ սա անպայմանորեն կատարվում է։ Եվ լավ իմացեք, որ Հիսուս որպես Սուրբ Փոքի, երբ որ եկավ մեր մեջ բնակվելու, իզուր տեղը չեկավ։ Նա երբեք չի զղջալու կամ իրենց խափված զգալու, «Վայ, վա, ինչու եկա այս Հովանես եղբոր մեջ մտա»։ Սրանից բանդուր չի գա։ Ոչ, այդպես չի։ Նա նախորոք իմ ամբողջ կյանքս գիտի եւ եկավ, որպեսզի ես մտնեմ իր գործընթացի մեջ։ Մտնել իր գործընթացի մեջ նշանում է իր մով աստվածային պատկերով փոխարինվել։ Այն պատկերը պետք է խաչի վրա մնա։ Եսը պիտի մնա խաչի վրա, այնտեղից չպիտի իջնի։ Հենց որ իջավ այդ նույն Սուրբ Օգին, անպայման սատանայական հակառակորդությունը կգործածի, որպեսզի ինձ նորից հետ բերի։ Դա կոչվում է հավատքի փորձություն։ Եվ մենք էլ Հակոբոսը բացատրում է, որ այս փորձությունները ուրախությամբ ընդունեք, անգամ ցնծությամբ, որովհետև ինքը ամրապնդում է իր գործընթացը, ամեն քայլը վստահության վրա, այսինքն լերի վրա ամրապնդելով կառուցում է իր սիրո պատասխանը եկեղեցին իր հարսը։ Այնպես որ ես կամաց-կամաց ուրեմն գամ եզրափակության, որովհետև շատ բաներ կա, շատ բաներ կարող ենք ասել այս մասին, շատ։ Եվ այս ճշմարիտ Աստվածը, որ փրկում է, այսինքն փրկիզ է, մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Այսինքն անունը մարմնացած եկել է մեր հետ ցույց տալու իր սերը, որպեսի հետո իր սերը խաչի վրա, գիտեք ինչ, ինքը ասեց եւ ցույց տվեց, ասեց չկա ավելի մեծ սեր, չկա, մեկը իր անձը պիտի մատնի իր բարեկամի համար, ահավասիկ ես մարդու որդին պիտի բռնեն, պիտի չարչարեն, պիտի մերցնեն, պիտի խաչեն, բայց երրորդ օրը հարություն պիտի առնի։ Պետրոսը, որ քիչ առաջ երկնքից հայտնություն էր ստացել, որ դու ես Հիսուսը կենդանի Աստծո որդին, որի հիմք էր վեմի վրա Աստված կառուցում է իր սիրո պատասխանը, հանկարծ ասում է, չէ, տենց բան չի լինի, ես քեզ կպաշտպանեմ, ես ստեղ եմ, ոնց դե, եդիս կնա Սատանաս, դու մարդկային բաներ ես մտածում, երկնայինը չի։ Որտեվ անգամ չհասկացա վերջի ասածը Հիսուսի, որ բարություն պիտի առնի։ Ինքը կարծեց, որ կմեռնի, կպրծնի, ուրեմն ինձ համար պաշտպանեմ։ Միջև վերջին այդպես էր։ Այն սուրը առավ, քահանապետի ականջ կտրեց, բանի ականջը կտրեց։ Հա, դե վերջը։ Ասեց, ինչ ես անում։ Ես սրա համար եմ եկել, ես այս ժամի համար եմ եկել։
եւ մեծություն Աստծո սիրո։ Ուրեմն նայեք, նորուխտը եսի մեռնելն է, մեր եսի։ Եվ եսեմի հարությունն է մեր մեջ։ Միակ ճանապարհը հավիտենական կյանքը ունենալու։ Անշուշտ գիտեմ, որ շատ հարցեր կարող են առաջանալ։ Բայց ինչպես ասացի, մենք ամեն բան չենք կարող բացադրել, որովհետև բացադրված Աստվածը դառնում է կուրկ։ Նա անբացադրելի է, եւ չի ամաչում առաքյալը այդ բանը ասելու։ Անբացադրելի։ Եվ այդպիսի Աստված ունենք։ Այդպիսի մեծություն ունենք։ Ուրեմն Հիսուսի աղոթքի մեջ, եթե եղբայրը բացի, ուրեմն Հովանու 17-րդ գլուխ 6 համարը, ես էլ կբացեմ Հովանու 5:43, այո, եթե հաճիստ կարդալու։ Քո անունը հայտնեցի այն մարդկանց, որ աշխարհքիցը տվիր ինձ, քոնն էին, եւ ինձ տվիր նրանց, եւ քո խոսքը պահեցին։ Ամեն։ Քո անունը հայտնեցի։ Որն էր այդ անունը։ Ես կարդամ, ուրեմն Հովանու 5:43, եսեք ինչի ասում ինքը մեր Տերը. Ես իմ հոր անունով եկա։ Եվ ինձ չեք ընդունում, եթե ուրիշը գա իր անունով, նրան կընդունեք։ Ինչպես կարող եք դուք հավատալ, որ իրարից եք փառք առնում, եւ այն փառքը, որ միայն Աստվածանից է, չեք որոնում։ Ես եկա իմ հոր անունով։ Որն էր այդ անունը։ Ինչ անունով եկավ։ Ես քիչ առաջ ասացի, չկա երկնքի տակ ուրիշ անուն։ Այդ անունը, Աշեմը, երկնքի տակ Յեշուան է, ուրիշ անուն չկա։ Հիմա, երբ որ փրկագործությունը կատարվում վերջանում է, բոլորը իր հավիտենականության մեջ է տանում իր հարսը մասնավորապես, այնտեղ ինչ անուն է վերականգնվում, նույն Աշեմը, նույն հավիտենականությունը, եւ որպես թակավորություն ընդեղ կա մեկ անուն, թակավոր թակավորած եւ Տեր Տերած։ Սա է, որ Աստված անում է։ Ուրեմն, երբ որ Մարիամին ասվեց, որ դու մի որդի կծնես եւ նրա անունը կդնես Հիսուս, որտեղ ծնվածը հոգուց է, այն հոգուց, հավիտենական հոգուց է, նրա անունը Հիսուս կդնես։ Եվ այդ Հիսուսը, Յեշուա, փրկիչ, որ ասում է, մենք Եսայի մեջ կարդացինք 43 գրքի մեջ, որ այդ Յահվեն փրկիչ է, նրա անունը Յահվե է, որ փրկիչ է։ Այստեղ ոչ մի տեղ չկա այլ կերպ հասկանալու, ոչ մի կերպ չես կարող ուրիշ ձևով հասկանալ, բացի այն միակ անունից, որ որպես փրկիչ եկավ փրկելու եւ վերադարձնելու նույն անունին։ Ուրիշ ոչ մի ձևակերպում գոյություն չունի։ Եվ կարդան Գործ Կարակերոս 4:12-ը, ես կկարդամ, ուրեմն Գործ Կարակերոս 4:12, եւ էլ ուրիշ ոչ մեկով փրկություն չկա, որովհետեւ ուրիշ անուն էլ չկա երկնքի ներքև,
մարդկանց տրված, որով կարելի լինի մեզ փրկվել։ Երկնքի տակ ուրիշ անուն չկա։ Այսինքն այն անունը, որի մասին մենք այսքան երկար խոսեցինք, երկնքի տակ մեզ համար, երկնքի տակ մենք ենք։ Ուրիշ անուն չկա։ Այդ մեկ անունն է եւ այդ մեկ անունով է փրկությունը։ Եվ ես Էմը, որ փրկում է, մենք կարդացինք, ես Էմը, որ փրկում է, այս նոր կտակարանի Հիսուսի բնույթն է։ Փիլիպեցիս 2:9-11, եղբայր, դու կուզես բացարա, ուրեմն Փիլիպեցիս 2-րդ գլուխ 9:11, ես ես փորձեմ, լավ, դու կարդա, Փիլիպեցիս 2:9-11. Նրա համար էլ Աստված շատ բարձրացրեց նրան, և նրան մի անուն շնորեց, որ ամեն անունից ավելի բարձր է, որ Հիսուսի անունով կրկնվի ամեն ծունկ, երկնավորների և երկրավորների և երկրի տակ լինողների, և ամեն լեզու դավանը, թե Հիսուս Քրիստոսը Տեր է, Հոր Աստծո Փառքի համար։ Ամեն, ամեն։ Տեսնում եք, ինչ գեղեցիկ ձևակերպում է, կարճ, բայց բնույթով, հավիտենական բնույթով։ Այստեղ մենք տեսնում ենք, որ երբեք չենք կարող բաժանել որդին հորից։ Հայր ազգացողությունը և որդին անբաժան են իրարից, անկարելի է, այսինքն նորմալ է, մեր բնական կյանքի մեջ էլ է այդպես, եթե ես հայր եմ դարել, ուրեմն որդի եմ ծնել, ոնց կարող է հայրը որդուց անբաժանվի դառնա տարբեր բան, հնարավոր չի։ Հայր որդի հասկացողությունը միևնույն ժամանակ գոյություն ունեն, եթե չկա որդի, չկա հայր, չկա հայր, չկա որդի, նրանք միասին են։ Եվ ամեն լեզու դավանի, թե Հիսուսը որ Քրիստոսն է, Տեր է, Ադոն, Հոր Աստծո Փառքի համար։ Դու գիտեք, որ միգուցե ոմանք դժվարությամբ ընդունեն ինչ-որ պիտի ասեմ, բայց փաստ է, որ Սուրբ Գրքի մեջ մենք չունենք որդի Աստված կամ Սուրբ Հոգի Աստված հասկացողություն, մենք ունենք Հայր Աստված և ունենք Հոր որդի, Աստծո որդի, Աստծո Հոգի, բայց հակառակը չունենք, միմիայն Հայր Աստված ունենք։ Սա խորհրդարձելու նյութ, անշուշտ շատ չենք ծավալվի, բայց եթե պետ լինի կծավալվենք հետո, բայց ես ուզում եմ ուղակի ձեզ ցույց տալ դա, և այդ Հոր Աստծո հավիտենական անունը, անընթեռնելի անունը, անբացատրելի անունը դարձավ բացատրված փրկության ծրագրի համար, որպես Յեշուա, որպես փրկիչ, որպեսի երբ որ փրկությունը կատարվի, այսինքն հարսը, իր սիրո պատասխանը մեջ տեղ կա, եվ որ պեսան ասի, ա, իմ ոսկորից ոսկոր է և մարմնից վարմին, սրան հարս կկոչեն, վերցնի և սերը դառնա ամբողջական, այն փառքը, որը կար, որից մարդը պակսեց, նորից կվերադառնա այդ փառքին, Հիսուսի աղոթքն էր դա, Տեր, նրանք, որ ինձ տվեցիր, այսինքն այդ հարսը, իմ հետ լինի որտեղ, որ ես գալիս եմ, որպեսի իմ փառքը տեսնի, իմ փառքը, այդ փառքը, որ փառքը, սիրել, սիրվելու փառքը, սիրելներ, դուք չգիտեմ, զգում եք ինչի մասին է խոսքը, որ երբ որ մեկին սիրում ես և պատասխան չկա, տառապանք է, չարչարանք է, սա է Աստվածաշունչի Աստծո կողմից եղած սիրո գործընթացը, նրա գագաթնակետը, նրա սիրո, սիրելի որդին խաչի վրա գամված, սա ինչ է, սա
Աստծո սիրո տարապանքի արտահայտությունը, ինչի, որովհետև պատասխանը չկա։ Սիրիր քո Տեր Աստվածդ քո ամբողջ հոգով, սրտով, կարողությամբ։ Սա պետք է։ Եվ սա անելու համար ինքը եկավ, որտեղ մեր եսը խորտակված, հիբրիդացած, խեղաթյուրված, ժամանակավոր, հարաբերական եւ փոփոխական եսը անկարող է պատասխանել Աստծո հավիտենական սիրուն։ Անկարելի է։ Դրա համար որպեսի դա կատարվի, ինքը մեզ գալիս է փոխարինելու։ Մեզ դնում է մահվան ճամփա վրա, եսը պիտի մեռնի, քայքայվի եւ ինքը աճի։ Այսպես է, չէ՞։ Ով է անողը, ինքը։ Ես եմ անողը։ Մահվան գնացող մարդ ինչ կարա անի։ Մահվան գրացողը արդեն ասում է ձեզ մեռած սեպեցեք։ Թեև ընթացքի մեջ եք, բայց քանի որ ընթացքը դեպի մահ է գնում, դեպի քանդվում, քայքայում, դուք ձեզ սեպեք արդեն մեռած, վերջ։ Բայց մարմինն ինչ անեն։ Այս գործիք դարձրեք Աստծո, որովհետև հիմա ինքն է ապրելու ձեր մեջ։ Ինքն է եկել ձեզ փոխարինելու, բարելավում չէ, փոխարինում է։ Չկա բարելավում։ Սիրելի քուրեր, եղբայրներ, չգիտեմ, մի փորձեք ձեզ մտցնել օրենքի տակ եւ փորձեք ինքներդ ձեր եսով ձեզ բարելավել։ Իմաստ չունի, որովհետեւ ամբողջ հինուխտը նրա համար է, որպեսզի ցույց տա, որ անկարելի է։ Եթե ոչ, հառաքյալը ասում է, եթե կարելի լինի, Քրիստոս իզուր մեռավ։ Իզուր մեռավ։ Շնորհքի բնույթը սրա մեջ է։ Այո, օրենքի հոգին, շնորհքի հոգին, նույն հոգին է, Սուրբ Հոգին է։ Դրա համար մենք ոչ թե եթե շնորհքի տակ ենք, այլևս օրենք չենք սիրում, անօրինակ, անօրեն ենք տա, ոչ, ընդհակառակ, մենք այդ օրենքը շատ ավելի ենք սիրում, մանավանդ սիրում ենք նրան, որ այդ օրենքը կատարեց, մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Սիրելիներ, ես չգիտեմ, եթե անհրաժեշտ է մենք այստեղ կանգնեցնենք, բայց վերջին մի խոսք ուզում եմ ասել, ուրեմն որդի ասածը հասանելիությունն է, անհասանելիություն, այն որ անհասանելի է, իր որդի բնույթի մեջ դառնում է հասանելի, նրանով է դառնում հասանելի, հետո տիրոջ միտքը, որ ոչ ոք չգիտի, ինչպես ասացի, այդ աշեմի, այդ չոր, նրա հավիտենական միտքը ոչ ոք չգիտի։ Բայց առաքյալը ասում է, որ մենք Քրիստոսի միտքը ունենք։ Ինչու, որովհետև այդ հավիտենական միտքը երկնքի տակ արտահայտված է Հիսուսով, որ Քրիստոսն է։ Այդ միտքը ինչ է վերջին աշվով? Փրկության միտք է։ Աստծո սիրո պատասխանը, եկեղեցին հարսը կառուցելու, իր առջև դնելու, սիրո պատասխանը ապահովելու նոր ուխտ է, որ ասում է սիրեք միմյանց ոչ թե մարդկայնորեն, հապա ինչպես ես ձեզ սիրեցի, այնպես սիրեք իրար, անպայմանական սիրով, եւ սա գերբնական է, եւ սրա կատարողը ինքն է մեր մեջ։ Ուստի այս ձևով մեր հաղթությունը, մեր հաղթությունը հոր եւ որդով է, նրա հետ է հաղթությունը, կներեք, հաղորդությունը, առաքյալը ասում, մեր հաղորդությունը հոր եւ որդու հետ է, որի անունը Հիսուս է, որ Քրիստոսն է։ Ես նորից եմ գրկնում, սա շատ կարևոր է։ Մեր հաղորդությունը հոր եւ որդու հետ է, որի անունը Հիսուս է, որ Քրիստոսն է։ Եվ սրանով ուզում եմ ամփոփել, եւ թող Տերը օրհնի այս երևի մի քիչ հոգնածնող սերտողությունը, բայց
կարծում եմ որ ձայնագրված է եւ կարելի հնարավորություն կլինի ավելի հանդարտ եւ մաս-մաս ձևով քննարկել եւ ոչ միայն իմ ասացները սիրելներ հապա դուք ինքներդ Տերոջ առաջնորդությամբ գնացեք ինչ որ ասվեց գնացեք դուք ինքներդ քննեք այս ֆիլտրով անցկացրեք տեսեք արդյոք գրվածքի համեմատ ինչ որ բաներ էր ասվում թե ոչ պարտադիր արեք դա անպայման արեք գործ կարակերոցի մեջ էլ կա ատենց էին անում աշակերտները գնում էին իրանց ասասները այո շատ լավ էր բան բայց գնում էին ամենադեպս միած նայենք տեսնենք աստծո խոսքի համեմատ է թե ոչ Տերը օրհնի առաջնորդի եւ իր նպատակի կատարման մեջ մեզ դարձնի որպես այն քարերը այն մարմնի անդամները որը վերջին հաշվով սիրո կապերով պետք է լինի իր սիրո պատասխանը Amen. Delor.